Ողջույն, սիրելիներս։ Այս տեսանյութում լուսնային 21-րդ օրվա վերաբերյալ է, որը կլինի 1 ամբողջ օր, ամբողջ ապրիլի 12-ին։ Լուսնային 21-րդ օրը էներգիայի բարձրացման օր է համարվում։ Այսօրն անգամ կարգախոս ունի, շարժումը կյանք է։ Համարձակորեն գնացեք դեպի ապագա, անցյալում թողնելով վախերն ու կասկածները։ Կլինեք ուրախ, լավատես և էներգիայով լի։ Օրը ամենահարմարն է տոների և զվարճանքի համար, հատկապես մրցակցության հետ կապված ցանկացած սպորտային տոների համար։ Շատ լավ է այսօրը ցանկացած նոր գործ սկսելու, հատկապես աշխատանքի ընդունվելու և երկար ճանապարհորդություններ մեկնելու համար։ Ցանկացած զանգվածային միջոցառում շատ հաջող կստացվի՝ հանրահավաքներ, հանդիպումներ, ցանկացած համատեղ գործունեություն, զանգվածային հանդիսություններ և տոներ։ Այսօրը հարկավոր չէ միայնակ մնալ, օրը հաջող է նոր ծանոթությունների համար։ Այսօր առավել քան երբևէ ճիշտ պահն է զգացմունքները խոստովանելու համար։ Լուսնային 11-րդ օրը հաջողության հասնելու համար պետք է լինել շատ ազնիվ, հատկապես ինքդ քեզ հետ, չշեղվել արդարության սկզբունքներից նույնիսկ մանրուքներում։ Օրվա խորհրդանիշն է ձի, ձիերի երամակ և կարգ։ Հղիություն, այսօրը բեղմնավորված մարդիկ կլինեն պայքարող։ 21-րդ լուսնային օրը ծնված մարդիկ կարող են չափազանց հպարտ լինել կամ կարող են դառնալ ազնիվ ասպետներ, առանց վախի և նախատինքների, միշտ պատրաստ պաշտպանել թույլերին, օգնության հասնել անպաշտպաններին։ Բայց թե առաջին, թե երկրորդ տարբերակում այս մարդիկ աշխատասեր են և արդյունավետ։ Ծնողների, ընկերների, սիրելիների, գործընկերների հետ հարաբերություններում միշտ զսպված են լինում։ 21-րդ լուսնային օրը ծնվածներին բնորոշ են համբերությունն ու աշխատասիրությունը։ Թույլ մի տվեք, որ հպարտությունը տիրի ձեր մտքերին, որպեսզի չվերածվեք կարիերիստի, ով անցնում է մարդկանց գլխի վրայով և վստահ է, որ նպատակն արդարացնում է միջոցները։ 21-րդ օրվա ծնվածները լավագույն մարդիկ են, արդարության համար պայքարողներ, հոգով մաքուր, ազնիվ, հավատարիմ և նվիրված։ Նախընտրելի է այսօր թեթև սնունդը, որպիսի լյարդը չտուժի, չչարաշահեք յուղոտ մթերքներ։ Եվ իհարկե, սանրվածքը, այսօրվա սանրվածքը կլուծի նյութական և առողջական խնդիրներ։ Եթե ունեք ֆինանսական կամ առողջական խնդիրներ, այսօրը գոնե մի քանի մաս կտրեք և ամեն ինչ կորոշվի այնպես, ինչպես ձեզ է անհրաժեշտ։ Մազերի ներկում։ Մազերը ներկելով ձեր շուրջ կգրավեք վառ մարդկանց և կլինեք լավատես։ Ոչ բոլորն են ցանկանում վերածվել շիկահերների, սակայն եթե այդ երանգ ներկեք, ապա մարդիկ մագնիսի նման կձգվեն դեպի ձեզ։ Նոր մտերիմ ծանոթություններ կունենաք, հիանալի, վստահելի գործնական գործընկերներ, հնարավոր են ռոմանտիկ հարաբերություններ։ Կարմիր երանգներով ներկելը ձեզ լավատեսություն կբերի և ավելի հեշտ կզգաք ձախողման վտանգը։ Բիզնես և աշխատանք։ Լավագույն օրն է նրանց համար, ովքեր աշխատանք են փնտրում։ Այսօրը դուք պետք է ուղարկեք ռեզյումեներ և անցնեք հարցազրույցներ։ Շատ լավ է 21-րդ լուսնային օրը նոր աշխատանքի անցնելու համար, քանի որ դա գրեթե երաշխիք է, որ դուք երկար կմնաք այդ աշխատավայրում և հաջողության կհասնեք։ Հաջող կլինի ոչ միայն աշխատանքի փոփոխությունը, այլև պաշտոնի փոփոխությունը, անգամ մասնագիտության փոփոխությունը։ Շատ լավ օր է ճամփորդելու համար։ Այսօրը սկսված ստեղծագործական նախագծերը կլինեն հաջողությամբ։ Հաջող կլինեն լուսնային 21-րդ օրը մեկնարկած գործողումները, օգտագործելով իհարկե միայն ցամաքային տրանսպորտը։ Բարենպաստ օրը ձեռներեցության, պայմանագրերի և արգուվաճարկի գործարքների կնքման, առևտրի և պահածոներով արտադրանք պատրաստելու համար։ Աշխատավայրում աշխատեք խուսափել թիմային աշխատանքից և ղեկավարության հետ շփումից։ Սատուրնի էներգիան շատ խնայող է և այն թույլ չի տա գումար վատնել ավելորդ և ոչ գործնական բաների վրա։ Անձնական կյանք։ Անցյալին հրաժեշտի օր է, կարող եք ազատվել հնացած զգացմունքներից։ Ոչ մի դեպքում տանը մի նստեք, հատկապես մենակ, գնացեք թատրոն, համերգ, այնտեղ որտեղ որ շատ մարդիկ կան և ինչ-որ մի բան է տեղի ունենում։ Հիանալի օր է հարսանիքի համար, եթե երիտասարդ եք և էներգիայով լի։ Ամուսնության գրանցման համար ավելի լավ օր չկա, ամենահարմար օրն է նաև պարտքերը մարելու համար։ Երազները նշանակություն չունեն։
Մանիկյուր կամ պեդիկյուր ավելի լավ է հետաձգեք այսօր։ 21-րդ լուսնային օրվա ակտիվ օրգանը դա լյարդն է։ Փորձեք չծանրաբեռնել այն։ Կարող եք գործուղման գնալ կամ ճանապարհորդության, բայց միայն գնացքով կամ մեքենայով։ Այս օրը բարենպաստ է նաև առևտրով զբաղվելու համար։